մենք մեր որոշումները պետք է կայացնենք այնպես, որ նրանք լրացուցիչ եւ հարակից էֆեկտներ ունենան։ Այս մտածումները մեր մոտ սկսվել են դեռևս այն ժամանակ, երբ որ մենք 2019 թվականին բարձրացրեցինք 10%-ով ուսուցիչների աշխատավարձ։ Եվ մենք, երբ որ հետագայում ուզում ենք հասկանալ մեր կայացրած որոշման էֆեկտը, մենք տեսնում ենք, որ այդ կայացրած որոշումը ոչ մի էֆեկտ չունի բացարձակապես։ Ընդ որում, այնպես չի, որ ուսուցիչները, որոնց աշխատավարձը բարձրացել են, առանձնապես գոհ են, եւ ընդհակառակը, ուսուցիչների շրջանում անարդարության զգացում կար, թե մեկը պրոֆեսիոնալ հմտությունները հաշվի չեն առնվում եւ այլն։ Դրա համար մենք ներդրեցինք կամավոր ատեստավորման ծրագիրը, որը այսօր կարող ենք ասել, որ հաջողված ծրագիր է միանշանակորեն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում 700,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչ կա։ Այն ճանապարհով, որ մենք գնայինք, մենք երբեք այս ցուցանիշի չէինք հասնի, երբեք։